Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Այսօր Սոչիում հանդիպել են Ռուսաստանի և Թուրքիայի ղեկավարները։ Պուտինի և Էրդողանի այս հանդիպումը հատկապես կարևորվում էր հաշվի առնելով երկու երկրների հարաբերություններում եղած կնճռոտ հարցերը։ Երկու առաջնորդները վերջին անգամ դեմ-առդեմ հանդիպել էին 1.5 տարի առաջ Մոսկվայում։ Օրակարգի հարցերի շարքում են Սիրիայի հակամարտությունը, Ղրիմի շուրջ եղած տարաձայնությունները, ռուսական S-400-ների և գազի գնման գործարքներին առնչվող հարցեր և վերջապես Լեռնային Ղարաբաղն ու Հարավային Կովկասը։ Էրդողանն ավելի վաղ հայտնել էր, որ Պուտինի հետ մտադիր է խոսել նաև հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր կարգավորման մասին։ Սոչիում մեկնարկել են ռուս-թուրքական բանակցությունները։ Պուտին-Էրդողան հանդիպման օրակարգում են ոչ միայն երկկողմ հարաբերություններին Սիրիային վերաբերող հարցեր, այլև հետպատերազմյան իրավիճակը Հարավային Կովկասում։ Այցից առաջ Էրդողան հրապարակավ նշել էր, որ մտադիր է Պուտինի հետ քննարկել հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր կարգավորում, ընդգծելով, որ առաջընթացի համար Հայաստանը պետք է տեսանելի քայլեր ձեռնարկի Զանգեզուրի միջանցքի բացման ուղղությամբ։ Ընդունելով հյուրին, Ռուսաստանի նախագահն ի դեպ չի արտաբերել Լեռնային Ղարաբաղի անունը, խոսելով Աղդամում տեղակայված հրադադարի պահպանմանը հետևող ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնի մասին, մասնավորապես Վլադիմիր Պուտինն այն ներկայացրել է որպես կենտրոն, որը տեղակայված է հայ-ադրբեջանական սահմանին։ Активно действует российско-турецкий центр по контролю за прекращением огня в Գրանիցը մեջդու Ադրբեջանը եւ Արմենիան։ Արցունավետ գործում է կրակի դաթարեցման վերահսկման ռուս-թուրքական կենտրոնը հայ-ադրբեջանական սահմանին։ Это сотрудничество является серьёзной гарантией стабильности и согласования позиций сторон по дальнейшим шагам, направленным на примирение։ Թուրքիայի նախագահի հետ հանդիպումը սկսելիս Ռուսաստանի նախագահն ընդգծել էր, թե երկկողմ բանակցությունները երբեմն բարդ են անցնում, սակայն միշտ հաջողվում է դրական լուծումներ գտնել։ Переговоры идут иногда непросто, но с окончательным позитивным результатом. Наши ведомства научились находить компромиссы выгодные для обеих сторон. Բանակցությունները հեշտ չեն լինելու, բայց հաստատ դրական արդյունքով։ Մեր կառույցները սովորել են գտնել փոխզիջումային տարբերակներ։ Վլադիմիր Պուտինն այսօր ասել է նաև, որ ռուս-թուրքական բազմաբովանդակ հարաբերություններն ակտիվ զարգանում են, չնայած համավարակի, այսպես ռուսական ներդրումները թուրքական տնտեսությունը այսօր կազմում են շուրջ 6.5 միլիարդ դոլար։ Երկու երկրները հավակնոտ մի շարք համատեղ ծրագրեր են իրականացնում՝ Աքույու ատոմակայանի կառուցումը, որի առաջին բլոկը Թայպրեջեփ Էրդողանի խոսքով կսկսի գործել արդեն եկող տարի թուրքական հոսք գազատարը, որին Պուտինն էր հատուկ անդրադարձել։ Թուրքիայի նախագահը բանակցություններին կարևորել է նաև համագործակցությունը միջազգային ասպարեզում, շեշտելով, թե խաղաղությունը Սիրիայում կախված է Ռուսաստանից և Թուրքիայից։ Բանակցությունները դեմ-առդեմ ձևաչափով են, բացի նախագահներից ներկա են միայն թարգմանիչները։ Բանակցություններից հետո էլ երկու երկրների ղեկավարները պետք է շարունակեն շփումը աշխատանքային ճաշի ժամանակ։ Հետաքրքիր է, որ չնայած բանակցությունների այս ձևաչափի, Սոչիա Էրդողանի հետ միասին ժամանել նաև Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Հաքան Ֆիդանը, ինչի մասին հայտնել են թուրքական պաշտոնական աղբյուրները։ Բանակցությունների հիմնական հարցը Սիրիական Իդլիբում ստեղծված իրավիճակն է, որի շուրջ Անկարան և Մոսկվան լուրջ տարաձայնություններ ունեն։ Բլումբերգն այսօր հայտնել է, թե Էրդողանը մտադիր է Վլադիմիր Պուտինից օգնություն խնդրել Սիրիայում քրդական ինքնապաշտպանական ջկատներին մեկուսացնելու համար։ Ըստ այդ աղբյուրների, Անկարան պահանջում է Կրեմլից կյանքի կոչել տարիներ առաջ, դեռ 2019-ին ձեռքբերված ռուս-թուրքական գործարք, գրել է Բլումբերգը։ Այն, որ կողմերը տարաձայնություններ ունեն, չեն թաքցնում ոչ Անկարան, ոչ էլ Մոսկվան։ Դրանցից մեկն էլ Ղրիմի բռնակցումն է, որի շուրջ վերջին շաբաթներին թուրքական կողմը գնալով ավելի ու ավելի կոշտ հայտարարություններ է տարածում։ Ռուսաստանի նախագահ մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն այսօր ի դեպ հայտարարել է, որ Ղրիմի հարցը այս բանակցությունների նախագահները չեն քննարկելու։ Մյուս կողմից, թե պաշտոնական Մոսկվան, թե Անկարան հավաստիացնում են, որ այսօր մեկնարկած բանակցություններին Էրդողանն ու Պուտինը կկարողանան գտնել բոլոր հարցերի պատասխանները, ինչպես նախկինում։ Պաշտոնական Մոսկվան պարբերաբար ընդգծում է ռուս-թուրքական հարաբերությունները շատ հարուստ են և բազմաբովանդակ։ Էրդողանն էր ավելի վաղ հայտարարել էր, մտադիր է Պուտինի հետ բանակցություններում շատ կարևոր որոշում կայացնել։ Թե կոնկրետ ինչ որոշման մասին է խոսքը, Էրդողանը չի մանրամասնել։ Բերլուծաբաններն էլ գրում են, որ խոսքը ամենայն հավանականությամբ ռուսական սպառազինության ձեռքբերման շուրջ նոր համաձայնագրի մասին է։
Միացյալ նահանգներն օրերս Նյու Յորքում տեղի ունեցած Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը Մինսկի խմբի ձևաչափով կառուցողական է համարում։ Միացյալ նահանգներն իր հերթին կաջակցի այդ մթնոլորտի պահպանմանը։ Այսօր հայտարարել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Լինթրեյսին։ Գյումրի կատարած այցի ընթացքում նա պատասխանել է ազատության հարցերին։ Դեսպանն անդրադարձել է նաև հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր կարգավորմանն ու դրանում Միացյալ նահանգների դերին։ Well, first of all, I think it is, you know, it needs to both of the parties need to be willing. Կողմերը պետք է դրա պատրաստակամությունն ունենան, եւ այդ պարագայում Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել նպաստել հաշտեցման երկխոսության ջանքերին, բայց կարևորագույնը, որ կողմերի մոտ այդ ցանկությունը պատրաստակամությունը լինի։ Այս պահին իրավիճակն այդ առումով դեռևս հստակ չէ, նաեւ մարդիկ պետք է վստահություն զգան հաշտեցման ջանքերի ուղղությամբ եւ մեր դիվանագիտական ջանքերը մենք պատրաստ ենք ուղղել դրան։ A reconciliation, and so that's what we'll certainly try to support through our diplomatic efforts. Well, we just had some very good meetings, some constructive meetings. Օրերս տարի ունեցան կառուցողական հանդիպումներ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում։ Մինսկի խմբի համանախագահները հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ։ And the Azerbaijani foreign minister, and we felt that those were constructive discussions, something դրանք մեր գնահատմամբ կառուցողական խոսակցություններ են, եւ մենք էլ կտեսնենք, թե ինչպես կարող ենք աջակցել, որպեսզի ապահովվի Նյու Յորքում սկիզբ առած այդ կառուցողական խոսակցությունների շարունակականությունը։ Մինսկի խմբի համար հակամարտության տևական լուծումը համապարփակ լուծումն է, որը տարածաշրջանի համար խաղաղություն կապահովի։ That leads to a lasting peace for the region. Պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուս խաղապահները նոր հրամանատար ունեն՝ Ռուսաստանի հերոս գեներալ լեյտենանտ Գենադի Անաշկին։ Նա եկավ փոխարինելու չափազանց կարճ պաշտոնավարած մեկ այլ հայտնի գեներալի՝ Միխայել Կոսոբոկովին։ Վերջինս նշանակվել էր ընդամենը սեպտեմբերի սկզբին և փաստորեն հեռացավ Ղարաբաղում չանցկացնելով անգամ 1 ամիս։ Ըստ փորձագետների, պատճառը Բաքվից հնչած դժգոհություններն էին, քանի որ Կոսոբոկովի կարիերայի կարևոր հատվածներն անցել են հետխորթային այն տարածքներում, որտեղ առաջնահերթությունն ի վերջո տրվել է ազգերի ինքնորոշման սկզբունքին։ Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանցի խաղապահները նոր ժամանակատար ունեն։ Ստեփանակերտում եւ հարակից շրջաններում տեղակայված ռուսաստանյան զորախումբն այսուհետ ղեկավարելու է գեներալ լեյտենանտ Գենադի Անաշկինը։ Անցած շաբաթավերջին նրան ընդունեց Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը, իսկ նախորդին Բաքվում կայացավ ռուսաստանցի գեներալի հանդիպումն Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ։ Ուշագրավ է սակայն, որ խաղապահների հրամանատարի պաշտոնում Անաշկինի նախորդը ընդամենը 3 շաբաթ առաջ ստորաբաժանման հրամանատարությունը ստանձնած Միխայել Կոսոբոկովը Բաքվի հանդիպմանը ներկա չէր։ Դրա պատճառը թերևս այն դժգոհությունն էր, որ առաջացրել էր Կոսոբոկովի նշանակումը Ադրբեջանի իշխանական շրջանակներում։ Բաքվից հնչող բողոքների հիմնական պատճառը գեներալ Կոսոբոկովի կենսագրությունն էր։ Բաքվին մասնավորապես դուր չէր եկել այն հանգամանքը, որ Կոսոբոկովը 2015-ից 2017 թվականներին զբաղեցրել էր Աբխազիայում տեղակայված ռուսական 7-րդ ռազմակայանի հրամանատարի պաշտոնը, մինչ այդ էլ ծառայել էր Ռուսաստանի կողմից բռնակցված Ղրիմում։ Նշեմ սակայն, որ ռուսաստանյան զորախմբի նորանշանակ հրամանատարի կենսագրությունը Կոսոբոկովինից շատ չի տարբերվում։ 53-ամյա Գենադի Անաշկինը, ինչպես եւ իր նախորդը, ուղղակի առնչություն ունի հետխորհրդային տարածքի սառեցված հակամարտությունների, մասնավորապես վրաց-ռուսական հակամարտության հետ։ 2008-ի օգոստոսյան հունգարիա պատերազմի ընթացքում Անաշկինի հրամանատարության ներքո գործող դեսանտային գունդն առաջիններից էր մուտք գործել հարավային Օսիայի վարչական կենտրոն Ցխինվալի, դրանից հետո էլ հետապնդելով նահանջող վրացական ստորաբաժանումներին հասել էր Գորի, գրավելով քաղաքի մերձակայքում գտնվող Գերիշ խող բարձունքները։ Վրաստանի դեմ պատերազմի ավարտից 3 շաբաթ չանցած Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն Անաշկինին Ռուսաստանի Դաշնության հերոսի կոչում էր շնորհել, իսկ պաշտպանության նախարարությունը նրա ղեկավարած գունդը հրճակել էր տարվա լավագույն դեսանտային ստորաբաժանում։ Դա ի դեպ գեներալի առաջին առնչությունը չէր Կովկասի հետ, Անաշկինը մասնակցել է թե առաջին, եւ թե երկրորդ չեչենական պատերազմներին։ Մարտականից բացի
անաշկինը նաև խաղապահ գործողությունների որոշակի փորձունի ըստ մի շարք աղբյուրների նա 90-ականների վերջին ծառայել է Բոսնիայում տեղակայված ռուսաստանյան խաղապահ գումարտակի հրամանատարի պաշտոնում։ Բայց եթե 3 շաբաթ առաջ Միխայել Կոսոբոկովի պաշտոնավարման սկզբում Ադրբեջանի փորձագիտական և մերձիշխանական շրջանակներից բողոքի ձայներ էին հնչում, ապա այսօր անաշկինի նշանակումից հետո ամեն ինչ շատ ավելի հանդարտ է։ Բաքվեցի փորձագետների համոզմամբ խաղապահների հրամանատարի անձը շատ քիչ նշանակություն ունի, քանի որ վերջնական որոշումները միևնույն է կայացվելու են Մոսկվայում։ Խաղապահ զորախումբը Ադրբեջանի վրա ազդեցության գործիքներից մեկն է և դրա հրամանատարի ով լինելը զուտ տեխնիկական խնդիր է, համոզված է Ադրբեջանի ազգային անվտանգության նախարարության նախկին ղեկավարներից մեկը՝ Սուլհեդդին Ակփերը։ Ռազմական փորձագետ Ազադիս Ազադեի համոզմամբ էլ Կոսոբոկովի փոփոխությունը կապված էր այն պահվածքի հետ, որ այդ զինվորականը դրսևորել էր նախկինում Խրիմում և Աբխազիայում ծառայության տարիներին։ Իս Ազադեի կարծիքով, սակայն, Կոսոբոկովի հեռացումն ու անաշկինի նշանակումը Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը էականորեն չեն փոխի։ Չեմ կարծում, որ նոր ժամանատարը չեզոք դիրք կբռնի, նշում է ադրբեջանցի փորձագետը։ Մեկ այլ բաքվեցի վերլուծաբանի Ազեր Ղասիմլիի կարծիքով էլ Կոսոբոկովի պաշտոնանկությունը Ադրբեջանի կողմից գործադրված դիվանագիտական ճնշման հետևանքներ դրա այդ մեկտեղ նրա համոզմամբ Կոսոբոկովի և Անաշկինի միջև էական տարբերություններ որոնել չարժե։ Խաղապահները կատարելու են այն խնդիրները, որոնք իրենց առջև դնելու է Ռուսաստանի ղեկավարությունը։ Կարևոր չէ, թե ով է հրամանատարը՝ Կոսոբոկովը, թե Անաշկինը, միևնույն է, ռուսական զորախումբը Ադրբեջանի կամ Հայաստանի կարծիքը չի հարցնելու, նշում է քաղաքագետը։ 44-օրյա պատերազմից 1 տարի անց դեռ հայտնի չէ մոտ 20 քաղաքացիական անձանց ճակատագիրը, որոնք անհետացել են պատերազմի թեժ կետերի վերածված իրենց բնակավայրերից՝ Հադրութիչ, Շուշիից, Ասկերանի շրջանի համայնքներից։ Խոսքն այն մարդկանց մասին է, որոնք չեն մասնակցել պատերազմին, չեն էլ հասցրել փախչել, հիմնականում տարեցներ, հաշմանդամություն ունեցող կամ տարբեր առողջական խնդիրներ ունեցող անձինք։ Արցախի օմբուդսմենի փոխանցումը արդեն հնարավոր է եղել նույնականացնել պատերազմի հետևանքով սպանված 80 խաղաղ բնակչի։ Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպանի տվյալներով պատերազմից շուրջ 1 տարի անց մոտ 2 տասնյակ քաղաքացիական անձանց ճակատագիր դեռ անհայտ է։ Գեղամ Ստեփանյանի խոսքով այս մարդիկ չեն մասնակցել ռազմական գործողությունների, չեն էլ հասցրել փախչել։ Հիմնականում տարեցներ են եւ հաշմանդամություն ունեցող անձինք են, որոնք եւս մնացել են Հադրութի, Շուշիի, ուրեմն Ասկերանի շրջանի համայնքներում և չեն հասցրել տարհանվել իրենց բնակության վայրից, և ես կարող եմ ենթադրել, որ այդ անձանց նկատմամբ ևս խոշտանգումներ են կիրառվել և նրանք ևս սպանվել են, սակայն նրանց դիակները մինչև այսօր հայկական կողմին չեն փոխանցվել։ Կամ էլ կարող ենք ենթադրել, որ նրանց մի մասը գտնվում է դեռևս ադրբեջանական գերության մեջ, բայց Ադրբեջանը որևէ իրական տեղեկություն նրանց որպիսության մասին չի տրամադրում։ Գեղամ Ստեփանյանն ասում է, իր այս ենթադրությունը հիմնավոր է։ Անցած 1 տարվա ընթացքում զոհվել է 80 խաղաղ բնակիչ, նրանց միայն կեսը հեռահար զենքից, մյուսները մնացել են ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում։ Չեն հասցրել տարհանվել իրենց բնակության վայրերից այն բանից հետո, եւ ադրբեջանցիները ներխուժել են։ Այս բոլոր 38 անձանց դիակների փորձագիտական զնության արդյունքները ցույց են տվել, որ նրանց նկատմամբ կիրառվել է խոշտանգման կտանքների խոշտանգումներ և կտանքներ ադրբեջանցիների կողմից։ Սրանք իմիջիալոց պետք է նշեն, որ բոլորն էլ հաստատված և անարգելի ապացույցներ ունեցող դեպքեր են։ Նախորդին հրապարակված զեկույցը ունի նաև փակմաս, որը Արցախի օմբուդսմենը ուղարկել է միջազգային կառույցներին։ Այնտեղ ասում են, ներկայացված են քաղաքացիական բնակչության սպանությունների ապացույցներն ու մանրամասները՝ ֆիզիկական բռնություն, դանակահարություն, գլխատում, հրազենային մերձակակրակոց։ Ադրբեջանն ավելի շատ 93 խաղաղ բնակչի զոհվելու մասին է հաղորդել, պնդելով, որ նրանք հայտնվել են հայկական զինուժի թիրախում։ Բաքուն մինչև օրս միայն 3 հայ քաղաքացիական անձանց գերությունն է հաստատել, բայց ըստ Գեղամ Ստեփանյանի կասկածելի դեպքերը շատ են։ Պատերազմից հետո, հիշում է պաշտպանը, Ադրբեջանը հերքում էր գերեվարության հստակ փաստեր, հետո Կարմիր խաչին փոխանցված ապացույցների ճնշման տակ հաստատում, վերադարձնում այդ մարդկանց։ Շատ չանցած Բաքվից այլևս հաստատումներ չեղան։ Օրինակ կա դեպք ամուսինների մասին է, Ավբենիկ և Էլզա Ավթանդիլյանների մասին, որ նրանց հետ գերեվարված անձը վերադարձել է։
բայց երկու տարեցների ճակատագիրը մինչև այսօր մնում է անհայտ։ Եվ այստեղ ենթադրության երկու ուղղություն կա, կամ նրանք սպանվել են հենց տեղում, իդեպ այդ մարդիկ են, ովքեր գերեվարվել են կամ սպանվել են ենթադրաբար նոյեմբերի 10-ի հայտարությունից հետո, երբ Բերձորով վերադառնում էին Արցախ։ Եթե հիմք ընդունենք նրանց հետ գերեվարված անձի վերադարձ, նրագերությունը եւ նրա վերադարձը, ապա ողջամիտ կարող ենք ենթադրել, որ այդ անձին եւս գերեվարվել են եւ ողջ են, բայց ինչեւ այսօր որևէ տեղեկություն ունենք չունենք նրանց մասին։ Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպանը ծանոթացել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ընդունած բանաձևին, որտեղ կողմերին կոչ է արվում քննարկել ապառազմականացված գոտու ստեղծման հնարավորությունը։ Ըստ Ստեփանյանի, արցախցիները դրա կարիքն ամենօրեն զգում իրենց մաշկի վրա, թեկուզ ճանապարհով անցնելիս, երբ Շուշիի մերձակայքում դեմ առ դեմ զինված ադրբեջանցիներն են։ Հոգեբանական ճնշումներ Արցախի ժողովրդի նկատմամբ տարբեր համայնքներում, մասնավորապես սահմանային դարձած համայնքներում գրանցվող միջադեպեր, երբ թիրախավորվում են խաղաղ բնակավայրերը եւ հայկական դիրքերը, երբ գողացվում են հայ գյուղացիների անասունները, խոչընդոտներ են ստեղծում գյուղատնտեսական աշխատանքի իրականացնելու առումով, կարծում եմ ամենատրամաբանական քայլը պետք է լինի այն, որ ադրբեջանական դիրքերը պետք է հեռացվեն խաղաղ բնակավայրերի մոտակայքից, որպեսզի գոնե ուղիղ դիտարկման տակ չպահեն այդ բնակավայրերը, եւ այսպես ասած կատվածահար չլինի խաղաղ բնակավայրերում մարդկանց բնականոն կյանքը։ Հաղագայի միջազգայինատյան Հայաստանի ներկայացրած հայցից շատ չանցած, Ադրբեջանն իր հերթին հակնդեմ հայց ներկայացրեց, մեղադրելով Հայաստանին ադրբեջանցիների էթնիկ ստումների իրենց մշակութային ժառանգության վերացման համար։ Ադրբեջանի իշխանությունները հայտարարում են, որ մի շարք շրջաններում, Աղդան, Ֆիզուլի եւ այլն, հայկական կողմը անցած 30 տարում հողին է հավասարեցրել ամեն ինչ։ Եթե անգամ հայկական կողմից ատելության խոսքի դրսևորումներ եղել են, ապա պարզից էլ պարզ է, որ դրանք չեն սպասարկվել եւ չեն հովանավորվել պետական մակարդակով։ Ադրբեջանը չի կարողանալու ապացուցել կամ փաստել բերել, որ հայկական իշխանությունները թե Հայաստանի Հանրապետություն եւ թե Արցախում ադրբեջանական կամ այլատյաց քաղաքականություն են վարել, համակարգված նման դեպք չի եղել։ Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը մտահոգություն է հայտնել, որ վերջերս Հայաստանում քրեական գործ է հարուցվել սոցիալական ցանցում վարչապետ Նիկոլ Փաշինյանին վիրավորած մի օգտատիրոջ դեմ։ Կազմակերպությունն այսպիսի գործերին առնչվող օրենսդրությունը խստացնել է, համարում է նահանջ ժողովրդավարությունից։ Սակայն իշխող քաղաքացիական պայմանագրից շտապում են ասել, որ վիրավորանքը չեն քրեականացրել եւ միգուցե Freedom House-ն իրենց սխալ է հասկացել։ Իշխող խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը կասկածում է, որ միջազգային հեղինակավոր իրավապաշտպան Freedom House կազմակերպությունը ճիշտ է հասկացել Հայաստանի քրեական օրենսգրքի ծանր վիրավորանք հասցնելու մասին հոդվածը։ Միջազգային կազմակերպությունը 3 անդրադարձել է այս հոդվածով հարուցված առաջին քրեական գործին, համարել, որ ծանր վիրավորանքների համար քրեական պատասխանատվություն սահմանող փոփոխությունները ժողովրդավարական նորմերի ակնհայտ հետընթաց են խորհրդանշում։ Freedom House-ը խոսում է վիրավորանքը քրեականացնելու մասին։ Հայաստանի Հանրապետությունում վիրավորանքը չի քրեականացվել, որովհետև վիրավորանքը քաղաքացիական իրավական հարցության վեճ է։ Փաշինյանի թիմակից Հովակիմյանը միջազգային կազմակերպությանը բացատրում է. Ծանր վիրավորանք հասցնելու հոդվածը վիրավորանքի մասին չէ։ Այսինքն ծանր վիրավորանքը պետք չի վիրավորանք եզրույթի ամբողջությամբ տարածել բոլոր վիրավորանքների համար։ Ծանր վիրավորանքն ու հայոյանքը Փաշինյանի իշխանությունը քրեականացրեց 2 ամիս առաջ։ Անցած շաբաթ քրեական գործ է հարուցվել Facebook-ում վարչապետի լուսանկարին կից վիրավորական բառեր գրելու համար, ծանր վիրավորանք հասցնելու հոդվածով։ Facebook-յան օկտատիրոջ ու գրառման բովանդակության մասին իրավապահները մանրամասներ չեն հայտնում։ Մինչ այս պահը վստահեցնում են գործով կասկածյալ չկա։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը մտահոգություն է հայտնել Facebook-ի օկտատիրոջ կողմից Հայաստանի վարչապետ Փաշինյանին վիրավորանք հասցնելու արդիվ հարուցված քրեական գործի առնչությամբ։ Իշխանությունը կոչ է արել դադարեցնել վիրավորանքը քրեականացնող հակասահմանադրական օրենսդրության կիրառումը։ Մենք իհարկե պետք է հաշվի առնենք Freedom House-ի հորդորը, որը որ, բայց դեպքում մի խնդիր ունենք Freedom House-ի հորդորը կապ չունի
այն օրենքի հետ, որին իբրե որի դեմ ուղղված է։ Մինչև միջազգային կազմակերպության արձագանքն էլ պարզեր, օրենքը ժողովրդավարության առաջընթացին չէր նպաստելու, ասում է Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Այս օրենքը չի կարող նպաստել Հայաստանում ժողովրդավարության առաջընթացին, զարգացմանը, հակառակը։ Սա օգնելու է, որպեսզի Հայաստանը հետընթացում ունենա բոլոր հնարավոր օբյեկտիվ իրավապաշտպան կազմակերպությունների գնահատումներում։ Եվ ծանոթանանք նաև այսօրվա միջազգային լրահոսին։ Թուրքիան դրական է վերաբերում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը, հայտարարել է նախագահ Ռեջեփ Էրդողանի խոսնակը։ Այժմ, երբ Ղարաբաղի օկուպացիայի խնդիրը լուծվել է, Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման որևէ խոչընդոտ չկա, ասել է Իբրահիմ Քալնը միաժամանակ հավելելով. Ղարաբաղի հետ կապված որոշ հարցեր այդուամենայնիվ դեռ պետք է լուծվեն։ Դրանց շարքում Էրդողանի խոսնակը նշել է, անհրաժեշտ է, որ խաղաղության համաձայնագրեր ստորագրվեն Հայաստանի և Թուրքիայի, Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Մեկնարկել է Վրաստանի վարչապետի այցը Ադրբեջան, Ղարիբաշվիլին Բաքու է ժամանել արտգործնախարարի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ եւ արդենից քանդիպել նախագահի Համալիևին։ Այցից առաջ նա հայտարարել էր, թե մտադիր է տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատելու հարցը քննարկել։ Ղարիբաշվիլի խոսքով ինքը լավ հարաբերություններ ունի թե Ադրբեջանի նախագահի, թե Հայաստանի վարչապետի հետ եւ մտադիր է միջև վերջ տանել հաշտեցման այս ծրագիրը։ Ավելի վաղ Վրաստանի վարչապետն առաջարկել էր Թբիլիսիում հարթակ ստեղծել Հայաստանի և Ադրբեջանի միջև բարձր մակարդակի շփումների համար։ YouTube-ը հերացրել է Russia Today-ի գերմանալեզու երկու ալիքները կորոնավիրուսի մասին կեղծ տեղեկատվություն տարածելու համար։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը քննադատել է այդ որոշումը, Ռուսաստանի արտգործնախարարությունն էլ առաջարկել է պետական կառույցներին YouTube-ի դեմ համարժեք քայլեր ձեռնարկել։ Մոսկվան կատարվածը որպես գրաքննություն է որակում, Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը միջդեռ նախկինում բազմիցս քննադատել են Ռուսաստանին COVID-19-ի և արևմտյան պատվաստանյութերի մասին կեղծ տեղեկություններ տարածելու համար։ Շվեդիան այսօրվանից չեղարկում է կորոնավիրուսի դեմ սահմանված գրեթե բոլոր սահմանափակումները։ Մենք հասել ենք պատվաստման բարձր մակարդակի, հայտարարել է երկրի գլխավոր համաճարակաբանը։ Վերջին տվյալներով Շվեդիայի բնակչության 76%-ից ավելին լիովին պատվաստվել է կորոնավիրուսի դեմ, 83%-ից ավելին էլ ստացել է պատվաստանյութի առնվազն 1 դեղաչափ։ Դրանք լավ ցուցանիշներ են, բայց ոչ գերազանց, հայտարարել է առողջապահության նախարարությունը, հորդորելով չպատվաստվածներին օր առաջ գնալ դրան։ Պատվաստումների բարձր մակարդակի շնորհիվ օրեր առաջ սահմանափակումներից հրաժարվել էին նաև Նորվեգիան և Դանիան։ Լուրերի այս թողարկման այսքանը, ուղիղ եթեր կվերադառնանք ժամը 20-ին։ Ցտեսություն։